Ակադեմիական գիտելիքի մասով էլ չեմ կարող ասել, որովհետև իմ կարդացած նյութերի մեջ պարզապես կրկնվում էին այն նախադասությունները, որոնք հավանաբար իրենց տրամադրված են եղել որպես նյութ, որը պետք է ուսումնասիրեն և դրա վերաբերյալ գրեն էսսե։ Արտագրությունն էին այդ նախադասությունները իրենց տրամադրված նյութից։ Այո, առաջադրանքից պարզ էր, որ կոնկրետ հատվածներ էին տրամադրել։ Ես ինքս նկատել եմ, որ ավելի ընդհանրական կողմը այն է, որ բոլոր աշակերտները ինչ որ հատված գրելուց, շատ դեպքերում արտագրություն անելուց հետո, իմ տպավորությամբ, որովհետև ես բառ առ բառ եմ ստուգել և շատ դեպքերում դրանք նույնությամբ արտագրված են, գոնե կոնկրետ նախադասություններ, մի բան կար, որը բոլորի դեպքում ընդհանուր էր, այսինքն ինչ որ նախադասություններ գրելուց հետո առանձին պարբերությունից սովորողները գրում են այսպիսով, հետևաբար, մի աշակերտի մոտ նկատեցի գրել էր միով բանիվ և ուրախացա, որ գոնե մի հոգի այլ բառով է եզրակացության մասը փորձել ամփոփել։